Մասկենտրոնում ընկնարկել են կանանց միամսյակին նվիրված միջոցառումները, հանրապետական ստուգատեսում Լոռու մարզի երկու անվանակարգում լավագույնն է ճանաչվել։ Ձեռք մեկնի եղբորոտ նախաձեռնության շրջանակում արդեն 10-րդ բնակարանն է գնվել։ Եվ ընթացքի մեջ է Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի վերակառուցման բանակցային փուլը։ Այս ամենը տեսնել, ֆիքսել և ցուցադրում է մոլորակ լրատվականի տեսախցիկը։ Ֆորտունայի եթում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Շարունակում ենք թողարկումը մարտի 8-ին ընթառաջ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն ընդունել ու շնորհավորել է մարզի վաստակար շատ կանանց, վերջիններս մարզի ղեկավարի կողմից նաև դրամական պարգևի են արժանացել։ Օրվա տրամադրությունները ներկայացվող ռեպորտաժում։ Մարզպետարանում կանանց միջազգային օրվան նվիրված նախատոնական տրամադրություն ստեղծվեց վաղ առավոտից։ Մարզի գլխավոր կառույցի հարկի տակ աշխատող բոլոր գեղեցիկ սեռի ներկայացուցիչների համար օրն անակնկալով բացվեց։ Նվերներ մարզի ղեկավարի կողմից։ Արդեն օրվա երկրորդ կեսին ոստիկան, բժիշկ, ուսուցիչ, համայն քապետ, դասիրակ ու զինվորական մարդաշատ էր մարզպետարանի նիստերի դահլիճը գերակշռում էր դարձյալ գեղեցիկ սեռը։ Երեք տասնյակին տարբեր ոլորտներից ներկա էին տոնական ցերեկույթին, որը նախ գուգարած թեմի առաջնորդի օրնանքով ու տերունական աղոթքով սկսվեց։ Հայ կնոջ, մոր, քրոջ համար մշտապես Աստծո օրհնությունը խնդրելով։ Գուգարած թեմի առաջնորդն առանձնակի սիրով ու ջերմությամբ է խոսում հայ քրիստոնյա կնոջ մասին, անկեղծանում, որ մայրական ջերմության, կնքշանքի ու սիրո կարիքը մշտապես զգացվում է ու կապ չունի ոչ պաշտոնը, ոչ էլ հասարակության մեջ զբաղեցրած դիրքը։ Այն մշտապես անփոխարինելի է։ Մայր հասկացողությունը մեզ համար թանկարժեք է, ինձ համար սրբություն է, բացարձակ։ Մայր բառով սկսով, մայր հողը, մայր հայրենիքը, մայրենի լեզու, որքան հարազատ է հնչում մեզ համար, ոգի հարազատ է։ Երբ համար մարդկության համար էլ այդպես է, որ ի վերջո սկիզբը մարդկության, ի վերջո կինը մայրն է, որ ծնում է, մայրն է, որ արցունքներով, դժվարությամբ սնուն կրթում դասավորում մեզ բոլորիս։ Մարզպետ Ալբանդյանը շնորհավորելով բոլոր լոռեցի կանանց նշում է, որ կնոջ տերը ոչ միայն ընտանիքում է ուժեղ, հատուկ, նաև հասարակության մեջ պետական կառույցներում։ Միայն կինն է, որ իրեն հատուկ համբերատարությամբ ու նվիրումով լուծում է մեծ ու փոքր խնդիրները, և կնոջ ներկայությամբ իսկ դրականորեն փոխվում է մթնոլորտը բոլորին, դարձնելով ավելի բարի ու հանդուրժող, ավելի կառուցողական, անկեղծացավ Արթուրն Ալբանդյանը։ Արժանիների բանակը այնքան մեծ է, որ ուղղակի ընտրություն կատարելը մեզ համար չափազանց դժվար գործ է դառնում։ Բայց քանի որ ես և Սրբազանը շատ ջահել ենք, մենք դեռ կհասցնենք բոլոր արժանիների շնորհավորել մարտի 8-ին, որոշեցինք այս տարի, որ անպայման մենք ձեզ ենք շնորհավորելու, իդեմս ձեզ շնորհավորելու ենք մեր բոլոր մայրերին, քույրերին, մեր գործընկերներին։ Մարզի ղեկավարը ծաղիկներ, շնորհավորանքներ ու դրամական պարգևներ հանձնեց վաստակաշատ լոռեցի կանանց։ Կարելի է նշել, որ այս պահին մեզ մոտ գրեթե արտակարգ իրավիճակ է ստեղծվել, զգացմունքային աշխարհում նշեմ։ Իհարկե մեծ պատիվ է արժանանալ այսօրվան այս ուշադրությանը։ Ժպիտը կնոջը դարձնում է առավել գեղեցիկ և հմայիչ, այնպես որ խնդրենք մեր տղամարդկանց, հայրերին և եղբայրներին, որ այս միամսյակին մեզ ժպտալու բազում առիթներ տան։ Մայրական երջանկությունը, ով որ չունի, անպայման հասնի դրան։ Յուրաքանչյուր անգամ մանկապարտեզ մտնելիս, դպրոց, որևէ ուսումնական հաստատություն մտնելիս, առաջին հերթին ծնողների դեմքեր ենք նայում, որքանով են նրանք ժպտում։ Եվ երեք ինձ համար անակնկալ էր, որտեղ առաջին անգամ նախադպրոցականները ներառվել էին այս միջոցառմանը։ Ես առիթից օգտվելու ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, բոլոր մեր մայրերին, ովքեր իրենց ամենաթանկ էակներին մեզ են վստահում։ Ցանկանում եմ նրանց առողջություն, երջանկություն, թողարումները գան ու իրենց տներից այլևս ետ չգնան։ Հետո նաև բաժակ բարձրացվեց հանուն կնոջ, նրան մշտապես չխամրող ժպիտ մաղթելու ցանկությամբ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Հանրապետական ստուգատեսում Լոռու մարզը երկու անվանակարգում լավագույնն է ճանաչվել՝ լավագույն քաղաքային համայնք Տաշիրի և ամենամաքուր քաղաք ճանաչված Աղթալայի մասին է մեր հաջորդ տեսանյութը։
Տաշիրը 2016 թվականի Հանրապետության լավագույն քաղաքային համայնքից կաղթանալ ամենամաքուրը։ Փետրվարի 24-ին ամփոփվել է Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարարության և Հայաստանի համայնքների միության կոմիտեի կազմակերպող ամենամյա մրցանակաբաշխությունը, որը անց է կացվում 2006 թվականից նպատակ ունենալով ավելի թափանցիկ ու հրապարակային դարձնել համայնքների գործունեությունը, ինչպես նաև ձևավորել առողջ մրցակցություն, խթանելով տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությունը արդյունավետ բարձրացմանը։ Նախորդ տարիների նման այս տարի ևս հատուկ ձևավորված մրցութային հանձնաժողովի կողմից գնահատվել են ստացված հայտերը։ Այս տարի մրցանակաբաշխությունը անցկացվեց Հայաստանի համայնքների միության ընդհանուր ժողովի հետ համատեղ։ Ժողովի ընթացքում նախարար Դավիթ Լոքյանը նշեց, որ համայնքների միությունը նպաստելու է Հայաստանի համայնքները ֆինանսապես ավելի անկախ դարձնելու ուղղությամբ։ Ասենք ոչ, սիրելի համայնքապետ, փորձի դու այն քո ավել աշխատողները, որ ունես համայնքում, դրանց կրճատել, մենք 50% ուղղակի քեզ սուբվենցիա կտրամադրենք։ Չհամաձայնվելու պարագայում ինքը ոչինչ չի ստանալու։ Այսինքն, եթե դու ուզում ես ծառայություն մատուցես, բարի եղի, որոշակի դժվարություն դու ունեցի համայնքում, որը իրամամ դժվարություն չի, պարզապես 1-2 հոգի աշխատողներ, որոնք չգիտեմ ինչ ծառայություններ են մատուցում համայնքում, պետք է կրճատել եւ ունենալ մանկապարտեզ, որը ունի հրաշալի շենք, որի կառուցման պետությունը նույնպես մասնակցել է, անձամբ ես։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարի խոսքով այս տարվանից փոխվում է մարտավարությունը։ Պետական աջակցությունը հավասարաչափ բաշխվելու փոխարեն այն ուղղելու են ակտիվ ու նախաձեռնող համայնքներին։ Վաշե Մատինյան, մոլորակ։ Ձերկ մեկնի եղբորդ նախաձեռնությունը շարունակվում է ծրագրի շրջանակում, արդեն 10-րդ բնակարանն է ձերկ բերվել անապահով ընտանիքի համար գուգարած, թե միայն նախաձեռնությունը շարունակական է լինելու։ Մանրամասները Վաշե Մատինյանի տեսանյութում։ Ձերկ մեկնի եղբորը ծրագրի շրջանակներում գնվել է 10-րդ բնակարանը, որը կնվիրեն Ավինյանների ընտանիքին։ Այս մասին հայտարարեց Գուգարաց թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը ծրագրի հանձնաժողովի հերթական նիստի ընթացքում։ Ես, օգտվելով առիթից, ուզում եմ շնորհակալություն հայտնել 10-րդ ընտանիքին օգնող բոլոր բարերարներին, ովքեր չխնայեցին իրենց գումարները, չխնայեցին իրենց նվիրատվությունը և օգնեցին, որպեսզի 10-րդ բնակարանը մենք կնենք։ Այդ ընտանիքը Ավինյան ընտանիքն է։ Իսկ նրանք, ովքեր դեռ չեն հասցրել օգնել այս ծրագրին, աջակցել, հայցում ենք նրանց աջակցությունը։ Մենք չենք հիասթափում, չենք հուսադում, մենք շարունակելու ենք ձեր դռները թաղել, շարունակ ասելու, ահա զանգելու համար, ուզում եք ապրի Հայաստանը, ապրեցրեք հային, առանց հայի Հայաստան չկա։ Ուստի, յուրաքանչյուրս միմյանց նկատմամբ ուշադիր պետք է լինենք, հասնենք, օգնենք, որպեսզի մենք բոլորս միասին հավասար զարգանանք, հավասար զորանանք, և որ մեր երկիրը բարգ ավաճի բարի բուն իմաստով, ոչ խոսքով։ Ընտանիքը բաղկացած է 4 հոգուց և արդեն 26 տարի է բնակվում է Վանաձոր-Դիլիջան ավտոճանապարհի 4 կիլոմետրում տեղադրված սնակում, որտեղ հաստատվել է 88-ի երկրաշարժից 2 տարի անց։ Ավինյանների համար նախատեսված բնակարանը գնվել է Շահումյան համայնքում, այն ընտանիքին կհանձնվի որոշակի վերանորոգման աշխատանքներից հետո։ Արդեն գնել ենք բնակարան, փոքրիկ վերանորոգչական հարցեր կան, այդ վերանորոգչությունը և ճրագծերի, էլեկտրաֆիկացման խնդիրները լուծելուց հետո այդ ընտանիքը այդ ճանապարից, Պողոդայից, Մայր փողոցից կդեղափոխվի Շահումյան գյուղ և կապրեն այդտեղ իրենց ամբողջ ունեցվածքով։ Հանձնաժողովի հերթական նիստի ժամանակ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը տեղեկացրեց, որ ծրագիրը ընդլայնում է իր ընդգրկվածության շրջանակը ներառելով մարզն ամբողջությամբ։ Արդեն իսկ նախատեսվում է ևս 4 բնակարանի հատկացում Ստեփանավան, Ալավերդի, Օձուն և Վարդաբլուր համայնքների բնակիչներին։ Ես հանձնարարել էի մեր հովիվներին, մեր թեմի հոգևոր հայրերին, որոնք ովքեր պետք է հետաքրվեին և իրենց գյուղերից, քաղաքներից մեծ ցանկեր ներկայացնեին խիստ կարիքավոր տնագաբնակ ընտանիքների։ Եվ մենք արդեն ունենք արձագանքները, Վարդաբլուր համայնքի հովիվը Տեր Մերուժյան քահանան ներկայացրել է մեզ մի ընտանիք, որ իրապես խիստ կարիքի մեջ է, և ուզում ենք հերթական 11-րդ բնակարանը նվիրել այդ ընտանիքին, սակայն իրենց գյուղում։ Եվ ապա Ստեփանավան քաղաքում ևս մի ընտանիք, որ Տեր Ղազար և Տեր Մամպրե քահանաները իմ ուշադրությանը հանձնեցին, Ստեփանավանի հովիվները, որտեղ Ստեփանավանի տնագային ավանի
մի ընտանիքի, որտեղ կա 4-ից 5 երեխաներ, եւ նրանց եւս պետք է օգնենք Լեջան գյուղում իրենց համար էլ բնակարան գնելու եւ Օձուն գյուղում մի շատ պարկեր շնորհքով աշխատասեր ընտանիք նույնպես, ովքեր չունեն սեպական հարկը, չունեն սեպական տունը, եւս նրանց համար, ապա ուզում ենք Ալավերդի քաղաքում եւս Տեր Միքայել քահանան այնտեղ աշխատանք պետք է տանի, որբիսի Ալավերդում էլ 8% բաղկացած մի ընտանիքա, նրանց եւս հասնենք, օգնենք եւ նրանք եւս բնակարանով ապահովենք։ Ուստի տեսնում եք, որ ձերք մեկնի եղբորը ծրագիրը քայլ առ քայլ, փուլ առ փուլ հաստում է ինչ-ինչ հաջողությունների։ Հաջողությունը մեր այն է, թե որքան ընտանիքի կարող ենք օգտակար լինել։ Ասել թե դրանով սահմանափակվում է ցավոք սրտի ոչ, կարիքավոր ընտանիքների թիվը օր ավուր շատանում է։ Ուստի մենք դարձյալ մեր ջանք ու երանտը չպետք է խնայենք եւ աշխատենք, որպեսզի այդ ընտանիքները բավարարեն, ընտանիքներին ապահովենք իրենց տներով։ Ընդլայնվել է նաև բարեարների շրջանակը, նախաձեռնությանը սկսել են աջակցել ինչպես Հայաստանի, այնպես էլ արտերկրի մեր հայրենակիցները։ Մեր բարեարների շրջանակը մեծանում է, երբ որ տեսնում են բարի պատուգներն ու արդյունքը մեր աշխատանքի։ Բարեարներ, ովքեր Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Գերմանիայից իրազեկվում են, ուշի-ուշով հետևում են մեր աշխատանքին եւ համոզվում են, թե իրենց նվիրատված տվությունները ուր են գնում։ Եվ մենք հաշվետու ենք յուրաքանչյուր լումայի համար։ Եվ ելնելով այս գիտակցությունից, որ մենք հաշվետու ենք, հաշվետվության գիտակցություն ունենք, եւ ուստի եւ նրանք էլ, ովքեր նվերը հատկացնում են, սիրում են պահանջել եւ իրավացի օրենքը պետք է պահանջեն, եւ այդ կերպ փող համակորձակցության եւ փող վստահության արդյունքում ծրագիրը օր-օրի զորանում է եւ հաջողությունները արձանագրում։ Ձերկ մեկնիր եղբորը նախաձեռնության շնորհիվ վերոհիշալ 4 համայնքներից բացի եւս մեկ վանաձորցի ընտանիք էլ կապահովի բնակարանով։ Վաշե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մասկենտրոնում արդեն իսկ մեկնարկել են կանանց միամսյակի նվիրված միջոցառումները՝ տոնական տրամադրություն, Վանաձորի պետական ճարտարագիտական համալսարանի հարկի ներքո տոնական անդրադարձը Գոհար Մովսիսյանից։ Վանաձորի 25-րդ և 30-րդ դպրոցների աշակերտները փոխտնօրենների ուղեկցությամբ շտապում են Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի դահլիճ ներկայգտնվելու մարտի 8-ին նվիրված տոնական ցերեկույթին։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ավագ դպրոցի ուսումնադասարակչական գծով փոխտնօրեն Հասմիկ Հովանիսյանը, ով և նախաձեռնել էր միջոցառումը, համոզված է նմանատիպ փոխայցելությունները նպաստում են աշակերտների միջանձնային հարաբերություններին։ Իսկ մասնակցությունը այս օրինակ միջոցառումներին աշակերտների մոտ ձևավորում է գեղագիտ տական ճաշակ։ Մեր դպրոցը շատ է կարևորում մատաղ սերնդի, այսինքն մեր աշակերտների կրթությունը, ոչ միայն կրթությունը, այլ նաև նրանց գեղագիտական ճաշակի զարգացումը, եւ հենց այս միջոցառումը նպաստում է այդ գործին, եւ մեկ անգամ եւս ցանկանում եմ շնորհավորել մարտի 8-ի արդիվ մեր բոլոր կանանց եւ մայրերին, մաղթելով նրանց ամենայն բարիք։ Երկ պար ասմունք եւ ոչ միայն միջոցառման ընթացքում 10-րդ դասարանի աշակերտները հանդիսատեսին երեցին նաեւ երաժշտական ունակություններով, ինչպես նաեւ կախարդական հնարքների ցուցադրմամբ։ Միջոցառման առանցքում մայրն էր ցերեկույթն իր հերթին երախտիքի դրսևորում բոլոր մայրերին։ Պատահական չէր, որ վերջում աշակերտներից յուրաքանչյուրը ծաղիկներով շնորհավորեց իր մայրիկին կամ ուսուցչին, ինչպես ընդունված է ասել երկրորդ մայրիկին։ Կազմակերպիչները միջոցառումը ստացված համարեցին, քանի որ աշակերտներին հաջողվեց բազում ժպիտներ ու հուզումնալից պահեր պարգևել տոնի հերոսներին։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավակյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Ընթացքի մեջ Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի վերակառուցման բանակցային փուլը այժմ իրականացվում են չափագրման, ինչպես նաև կառույցների սեսմակայունության ստուգման աշխատանքներ։ Այս ամենի մասին առավել ընդգրկուն առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի ֆուտբոլի մարզադաշտի խոստացված վերագործարկման նախապատրաստական աշխատանքները սկսված են։ Աշխատանքները համակարգում են Վանաձորի քաղաքապետարանն ու ֆուտբոլի ֆեդերացիան։ Անցած տարի Վանաձորում բացեցինք ֆուտբոլի ակադեմիան և իր տրամաբանական շարունակությունն է այժմ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում մտադիր են ոչ միայն վերակառուցել մարզադաշտը, այլ նաև վերականգնել վարպետների թիմը։ Փորձում ենք տարածաշրջանային կապ ուղղակ սարքենք լորին, տեսնենք ոնց կստացվի Վրաստան, Պարսկաստան, Ռուսաստան, տեսնում ենք առելի ներդրումները և առելի քանակի աշխատանքը, որը մենք իրականացնում ենք Վանաձորում։ Հայաստանի ու միջազգային մրցաշարերի մասնակցությունից մինչև անգամ Միլանի հավաքականի խաղը մեզ մոտ։ Նպատակները հեռուն են ձգվում, իսկ առայժմ ստուգվում են մարզադաշտի շինությունների սեսմակայունությունն ու դրանց նորոգման կամ քանդման հավանականությունը, գույքն ու մարզադաշտի մյուս բաղկացուցիչները։ Եղած այսօր չի պահպանվելու, որովհետև այն տրիբունի Պամիշենյանները դրանք շատ վատ վիճակում են։ Ես առաջարկեցի, որ դա քանդեն, նորը սարքեն։ Արդիական չափորոշիչներին համապատասխան կկազմվի ծրագիր, կտրվի ճարտարապետական նախագիծ, կկազմվի նախահաշիվ, նոր միայն պարզ կլինի ներդրվող գումարի չափը։ Մտադիր են պահպանել խորհրդային տարիների ֆուտբոլային բարի ավանդույթներն ու նշաձողը բարձրացնելով համադրել մոդեռնի հետ։ Ես իմ նախընտրական ամենամեծ խոստումներից մեկը համարել եմ Վանաձորի մարզադաշտի վերագործարկումը, վերանորոգումը և Հանրապետության նախագահի այդից հետո նաև խոստում եղավ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի կողմից Ռուբեն Հայրապետյանի, որ կարունը բացվելուն պես իրենք կսկսեն շինարական աշխատանքներ։ Շատ շուտ ապագայում նախագծային աշխատանքները վերջացնելուց հետո կսկսվեն արդեն շինարական աշխատանքները։ Հիմա մի երկու նրբություններ կար նայելու շինարարության հետ կապված, մասնավորապես տրիբունաների պիտանելիության և վարչական շենքի վերակառուցման հետ կապված։ Մարզադաշտը, որը լոռացիներին կրկին կհավաքի գրագետ ու գեղեցիկ խաղի շուրջ, կբերի նաև տնտեսական ներդրումներ։ Համոզված են ոլորտի պատասխանատուները, շինարարական աշխատանքներում նախատեսված է ընդգրկել տեղի աշխատուժի ներուժը։ Բնականաբար մեծ շինարական աշխատանքներ են կատարվելու, գոնե շինարարության առումով կունենանք և ևս 1-2 անակնկալներ ունենք լոռեցիներին հաղորդելու ներդրումների հետ կապված, դրա այժմ թույլտվությունները արդեն ստացել ենք ճոպանուղու շինարարության, այնպես որ վանաձորցիներին չենք սպասեցնի անակնկալներ մատուցելով։ Հերմինե Յավրյան, Վոլոդիա Վոյան, Մոլորակ։ Մել Ազամբյուղն այսքանով սպառված է, դուք կարող եք հետևել նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում նախատոնական դրամատրություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Սիրելի կանայք և աղջիկներ, սիրով ուզում եմ շնորհավորել կանանց միջազգային օրվա մարտի 8-ի արթիվ, թող որ գարնանջերմությամբ ու վարգույներով լցվեն ձեր հոգիները, թող որ ծաղիկների անուշ բույրով ու գարնանային ժպիտներով պարուրվեն ձեր առավոտները։ Այժմ այն մասին, թե արդյոք եղանակը ջերմանակ ընկալներ կմատուցի տոնական օրվան ընդառաջ, և այսպես Հանրապետության տարածքում մարտի 8-ից 10-ը 11-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 11-ին կեսօրից հետո 12-ին շրջաններից գալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Լեռնային գոտիներում թացդյան և ձնախառն անձրևի, նախալեռնային և հովտային գոտիներում անձրևի տեսքով։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանը մարտի 10-ից ցերեկը և 11-ի գիշերը կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, ջերմաստիճանն այստեղ ցերեկը կնվազի 2 աստիճանով։ Տեղտեղ սպասվում է անպամացություն։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան տաք։ Այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամանին գրանցի 9 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Սպիտակում տեղումներ չեն դիտվի, այստեղ սպասվում է արևային ջերմ եղանակ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 3 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Սպասվում է առանց տեղումների եղանակ միայն երեկոյան կողմ, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, սնդիկի սյուն առավոտյան ժամանին կգրանցի 12 աստիճան տաքություն։ Վանաձորում եղանակը խոստանում է լինել ջերմ և առանց տեղումների։
Երևանում մարտի 8-ից 10-11-ի գիշերը սպասվում է առանձնատեղումների եղանակ 11-ին կեսօրից հետո, 12-ին ժամանակակար ժամանակ սպասվում է անձրև։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտք Քարվաճար ավտոճանապարհը, Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, թող որ այսօր ժպիտները լինեն շատ, իսկ տրամադրությունը բարձր։ Ցտեսություն։